Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր միասին ուզում եմ լուծենք մի խնդիր, որը շատերի մոտ հանդիպում է և ակտուալ է։ Հաճախ մեզ տալիս են այսպիսի առաջադրանք համեմատել երկու աղյուսակ, հասկանալ առաջինում կան տվյալներ, որոնք երկրորդում և հակառակը։ Ես նախապատրաստել եմ երկու աշխատանքային ֆայլ, մեկը կոչվում է regions և մյուսը sales։ Մեզ անհրաժեշտ է այս երկու աշխատանքային գրքերում գտնվող աղյուսակները միավորել բանալի միջոցով։ Իհարկե մենք սովորաբար դա անում ենք VLOOKUP ֆունկցիայի միջոցով կամ մի փոքր ավելի բարդ ֆունկցիաների համադրությամբ index match։ Այսօր նույն խնդիրը լուծելու ենք Power Query գործիքի միջոցով։ Ցույց տամ քայլերը։ Դրա համար պետք է գնալ Data menu, գնալ Get Data, From File և ընտրել ապակցման հետևյալ տարբերակը From Excel Workbook։ Գնանք Desktop, ընտրենք մեր առաջին աշխատանքային գիրքը Regions, սեղմենք Import, ընտրենք այն աղյուսակը, որը պետք է մուտք գործի Power Query միջավայր և սեղմենք Transform Data։ Ահա մի քանի վայրկյանից մեր աղյուսակը հայտնվում է այս միջավայրում և այն բաղկացած է ընդամենը երկու սյունից Branch, մասնաճյուղ և Region։ Power Query-ն ինքնուրույն քայլ է ստեղծում, որը կոչվում է Change Type, այն փորձում է մեզ օգնել և տալ սյուներին ֆորմատներ, եթե այս պահին մենք դրա հետ համաձայն ենք, կարող ենք ամեն ինչ թողնել այնպես, ինչպես կա, եթե ոչ, կարող ենք կատարել մեր ուզած փոփոխությունները կապված ֆորմատների հետ։ Այս պահին ամեն ինչ պատրաստ է, սեղմում ենք Close and Load To և ընտրում ենք վերջին տարբերակը Only Create Connection։ Մեզ անհրաժեշտ է ստեղծել միայն կապ և այդ տվյալները պահել Power Query-ում, մենք չենք ուզում դրանք արտածել Excel Sheet-ում։ OK կոճակով սա հաստատում ենք։ Նույն գործողությունը կատարում ենք մյուս ֆայլի աղյուսակի հետ, կրկին Get Data, From File, From Excel Workbook, արդեն ընտրում ենք երկրորդ տարբերակը, որը կոչվում է Sales, կրկին սեղմում ենք Import, ընտրում ենք այդ ֆայլի Sales 1 անունով աղյուսակը, Transform Data, որպեսզի այս մյուսը հայտնվի նույնպես Power Query միջավայրում, կրկին նայում ենք մեր սյուների ֆորմատներին, եթե ամեն ինչ նորմալ է, թողնում ենք այսպես և անում ենք վերջին քայլը, կրկին Close and Load To, Only Create Connection, որպեսզի տվյալները կրկին չարտածենք այստեղ, այլ պահենք Power Query-ի միջավայրում։ Այժմ մեզ անհրաժեշտ է միավորել այս երկու հարցումները, Combine Queries և սեղմում ենք հետևյալ կոճակին Merge։ Մենք ընտրում ենք առաջին աղյուսակը, որը կոչվում է Region, երկրորդը, որը կոչվում է Sales և Power Query-ն հարց է տալիս, որն է այն բանալի սյունը, որի միջոցով դրանք պետք է միավորվեն։ Իհարկե այս պահին այդ սյունը Branch-ն է, մասնաճյուղը, ընտրենք և առաջին աղյուսակում և երկրորդում։ Եվ այն հետևյալ հարցն է մեզ տալիս, ինչ միավորման տեսակ պիտի ընտրենք։ Ասեմ, որ միավորման տեսակները 6-ն են, սակայն այս դասի ընթացքում մենք կդիտարկենք միայն առաջին տարբերակը, որը հետևյալն է։ Առաջին աղյուսակի սյուները պահպանվում են և դրան են ավելանում երկրորդ աղյուսակից միայն այն տողերը, որոնք որ համընկնում են առաջինի հետ։ OK կոճակով պետք է հաստատենք և արդեն Power Query-ում կտեսնենք հետևյալը. մեր առաջին աղյուսակի առաջին և երկրորդ սյուները կան, Branch և Region։ Այստեղ, եթե կանգնենք յուրաքանչյուր վանդակի վրա, կտեսնենք ներքևի հատվածում երկրորդ աղյուսակի այն ինֆորմացիայի մասը, որը համընկնում էր առաջինի հետ։ Որպեսզի այդ ամենը տեսնենք բացվածքով, մեզ պետք է կանգնել այս նշանի վրա, անել Double Click, ընտրել այն վերնագրային հատվածները, որոնք մեզ անհրաժեշտ են, մենք չենք ընտրի միայն այս պահին Branch կոչվողը, քանի որ այն կա առաջին աղյուսակում, OK կոճակով կհաստատենք և արդեն ունենք այն ինֆորմացիան, որը պետք էր ավելացնել առաջին աղյուսակին։ Այստեղ մի փոքր փոփոխություն կարող ենք անել վերնագրի հետ, մեզ անհրաժեշտ է ընդամենը սկզբից
դուրս հանել sales 1 կոչվող աղյուսակի անվանումը, անենք սա բոլորի հետ, այստեղ, որը վերաբերվում է քանակին, գնին, և կարծում եմ ևս մեկ սյուն ունենք, ահա այստեղ։ Մեր աղյուսակը պատրաստ է, երկուսը միավորվել են բանալի սյունյակով, որը կոչվում էր branch, կարող ենք նոր անվանում տալ մեր հարցմանը, միավորված հարցմանը, դնենք ենթադրենք անունը new և տեղափոխենք Excel sheet close and load to, որպես աղյուսակ, OK-ով հաստատենք։ Ահա և մեր միավորումը, բայց արդեն նոր մեթոդով, ինչպես որ ցույց տվեցի, եթե այս ամենը ձեզ հետաքրքրեց, կարող եք այցելել մեր կայք Excelist.am, բացել դասընթացներ բաժինը, ընտրել ցանկալի դասընթաց, օրինակ Power Query in Excel, հասկանալ արդյոք այդ դասընթացը ձեզ համար է նախատեսված, թե ոչ, քանի դասաժամից է այն բաղկացած, ինչ տևողություն ունի, կարող եք նաև ծանոթանալ ուսումնական պլանին և եթե հասկանաք, որ այն ձեզ անհրաժեշտ է, ապա սեղմեք գրանցվել կոճակին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք